Նշեցիք, որ ինքը նշել էր, որ Արցախի հարցում չպետք է բանակցի, որպես գլխավոր բանակցորդ, սակայն բանակցել է, ինչը տարել է պատերազմի հետագայում, բայց հիմա ստացվում է, որ Արցախի հարցով կրկին Նիկոլ Փաշինյանը բանակցային դիրքերում է, այո, հիմա այսօր բանակցություն, ինքը ընդամենը Ալիևի հանձնարարություններն է կատարում, ի՞նչ բանակցության մասին է խոսքը։ Հիմա տեղի կունենա Ալիև, Փաշինյան և Շարլ Միշել հանդիպումը։ Հիմա դա ի՞նչ է նշանակում, նախորդ անգամները ի՞նչ է եղել։ Ստացել է հանձնարարություններ, այդ հանձնարարությունները կատարել է։ Հիմա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի տիկնոջ ծննդյան օրը ադրբեջանցիները մուտք են գործել Բերձոր և Աղավնու։ Հիմա հարցնում եմ գլխավոր դատախազին, ձեզ բոլորիս, դա որտեղ է գրած։ Այն որ ասենք ենթադրենք պիտի այսինչ օրը մեր զորքերը դուրս գային Աղդամի շրջանից, դա գրածը։ Քալբաջարի շրջանից գրածը, Լաչինի շրջանից գրածը, Լաչինի միջանցքից, որ պետքա դուրս գան։ Նկատի ունեք Ալիևը իր կնոջը նվեր է արել Բերձորում։ Նկատի ունեմ, որ նա, դա ակնհայտ է, Նիկոլ Փաշինյանն է նվիրը, ինչի՞ Ալիևը նվիրը։ Ալիևը պահանջել է, որ սա նվեր անի, ասել է, որ այդ օրը պիտի այնտեղ տեղադրվի ադրբեջանական դրոշ, ադրբեջանի սահմանապահ ծառայությունը պիտի այնտեղից իրան զեկուցի, որ պարոն նախագահ, մենք հիմա գտնվում ենք Լաչինում։ Որտեղ է դա գրած, ոչ մի տեղ, ի՞նչ բանակության մասին է խոսքը։ Հիմա նա ստորագրել է, տեսեք, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրած է, զորքերը կանգնում են իրենց գտնվելու վայրում։ Կուբատլուի շրջանը, Զանգելանի շրջանը, Ֆիզուլի շրջանը ադրբեջանին վերադարձնելու մասին նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ գրած չի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքնախոստովանական ցուցմունք է տվել ազգային ժողովի ամբիոնից, որ ինքը բանավոր հանձնարարել է պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանին, որ հայկական զորքը հետ քաշվի այն խորությամբ, որ ադրբեջանական վերահսկողության տակը անցել Գորիս կապան միջպետական նշանակության ճանապարհի այդ հատվածը։ Հիմա մեր երկրի սահմանադրությամբ ասվում է, Հայաստանի սահմանի ցանկացած փոփոխություն պետք է իրականացվի բացառապես հանրակրվեի միջոցով։ Հիմա այս գլխավոր դատախազին հարցում եմ, հանրակրվե եղել է, չի եղել։ Բա մեր երկրի սահմաններում ադրբեջանցիները ո՞նց են հայտնվել։ Մեկը դրա համար պետք է պատասխանատվություն կրի, թե չէ։ Մեկը, ասենք հիմա ադրբեջանցիները մտել են Սև լճի տարածք, ինքը վարչապետը խոստովանում, ասում է 41 կիլոմետր քառակուսի տարածք հիմա զբաղեցնում են ադրբեջանցիները Սիսիանի հատվածում։ Հիմա հարց, որևէ մեկը դրա համար պետք է պատասխանատվություն կրի, թե չէ։ Բայց դրանք լրիվ դատախազի ֆունկցիաներն են, չէ՞, որ ինքը պարտավոր է դա անի։ Հիմա անձնական հարցով չեն դիմը, հա՞։ Նիկոլ Փաշինյանը ինքը նշել է, որ պատերազմից հետո զորքերը, քանի որ բավականացնում չէին, որոշակի հետ ինքը հետ է, հա, ինքը տվել է, բայց ու հակառակորդը հայտնվել է մեր երկրի վարչական տարածքում։ Հիմա այս գլխավոր դատախազին հարցում եմ, այդ հրաման տվողը օրինական է գործել, իրա լիազորություններից է գործել, դու քննություն իրականացրել ես դրա հետ կապված։